Կարծում պարոն նախարար, հարգելի պատգամավորներ, նախարարին հարցերով դիմելու համար կարող եք գրանցվել, գրանցում։ Արտուր Խաչատրյան համարձակ։ Պարոն նախարար, մի քանի հարց տամ ձեզ, առաջինը։ Երբ դուք ներկայացնում եք նոյեմբերի սկզբին, ասացիք, որ մեր տնտեսական պոտենցիալը 5.5% կարգի է։ Ես դա վիճարկում էի, որովհետև 3 տարվա ընթացքում համախառն 10% աճը չի կարող տնտեսական պոտենցիալը մեծացնի։ Դա տրիվիալ ճշմարտություն է։ Հիմա դուք 5.5%-ից գցել եք աճի կանխատեսումը 5.1%-ի։ Այսինքն պոտենցիալից ավելի դանդաղ են կաճելու։ Խնդրում եմ պատճառը ներկայացնեք։ Երկրորդը, ասացիք, մենք հարկերը չենք բարձրացնում, այլ բարելավում ենք։ Ուզեմ հասկանամ, ուզեմ թվերով ասեք, այդ բարելավումը քանի տնտեսվարողի վրա իրավաբանական անց թե անհատ ձեռնարկատեր արդյունքում կբերի հարկային բեռի նվազեցում, իսկ այդ բարելավումը քանի տնտեսվարողի վրա կբերի հարկային բեռի բարձրացում։ Եվ երրորդ հարցը էլի հարկերի հետ կապված։ Հարկային եկամուտները հիմա դուք տարբեր ուրիշ մեթոդաբանությամբ եք հաշվարկում։ Եկամտար կամ ամբողջը վերցնում եք, հանում եք վերադարձը, ժամանակին զուտներ հաշվարկվում։ Եթե վերադառնանք համեմատության համար այն նախկին հաշվարկով, երբ օրինակ մենակ զուտներ հաշվարկում, ինչքանով այս տարի կնվազեին մեր հարկային եկամուտները։ Շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Մենք երբ որ ներկայացնում ենք պոտենցիալը, խոսել ենք նրա մասին, որ պոտենցիալը 4-4.5%-ից բարձրացել է 5-5.5%։ Եվ մեր գնահատմամբ այն կանխատեսումը, որը մենք արել ենք հաջորդ տարվա համար, գտնվում է մեր պոտենցիալի շրջանակներում, թեև կարծում եմ, որ հաշվի առնելով վերջի տարիների բավականին մեծ բազայի աճը, այդ 5.1% աճը ևս համարում եմ հավակնոտ ցուցանիշ, և այստեղ որևէ այլ խնդիր չեմ տեսնում։ Մենք նաև դիտարկում ենք վերջի ամիսներին տնտեսական ակտիվության ցուցանիշի զարգացումները, և ըստ այդմ արել ենք կանխատեսումները դրանից ելնելով։ Հարկերի բարձրացման հետ կապված, տեսեք, վերջի տարիներին եկամտահարկը և շահութահարկը նվազել է, և դա անդրադարձել է 100 հազարավոր մարդկանց, բայստեղության աշխատավար ստացող բոլոր քաղաքացիներին, բոլոր տնտեսվարողներին, տնտեսվարողների քանակը ավել է 100 հազարից, այս փոփոխությունները, որը հիմա քննարկվում է ազգային ժողովում, վերաբերվելու է 10 հազարից ավել տնտեսվարողի, թեև վերջնական դեռ բանաձևը կարծես թե չի ընդունվել, այսինքն դեռ քննարկումների փուլում է, թե ինչ բանաձևով առաջ կգնանք դեռ կերևա, այսինքն բայց այն ձևով, ոնց որ մենք ներկայացրել, դա վերաբերվելու է 13,000 տնտեսվարողի, 10-13,000 տնտեսվարողի։ Ինչ վերաբերվում է եկամտային հարկի վերադարձին, ապա եթե ես չեմ սխալվում, այս տարվա ցուցանիշը կազմում է 70 միլիարդին մոտ գումար, այսինքն եթե մենք դա չարտացոլ էինք բյուջեում, եկամուտները դրանով ավելի պակաս կլինեին, բայց ես որևէ իմաստ չեմ տեսնում դա չարտացոլելու, որովհետև ըստ էության դա մի աջակցություն է, որը պետությունը տրամադրում է նշված մարդկանց, ովքեր հիփոթեքով բնակարան են գնում առաջնային շուկայից, ինչպես նաև ցանկացած այլ աջակցության տեսակ, որը մենք տրամադրում ենք պետական բյուջեից։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Ովանեսյան, նախորդ տարիներին հայկը բելին սպանել է։ Ես ուզում եմ կոնկրետ պատասխանել։ Հա, Արցախն էլ Հայաստանն էլ եւ վերջ, կոնկրետ պատասխանել։ Այդ 13,000 սուբյեկտների, որոնց վրա ազդելու են հարկային փոփոխությունները, 13,000-ից քանի
սուբյեկտիվ հարկային բեռը պակասելու է, քանի սուբյեկտի հարկային բեռը ավելանալու է։ Շնորհակալություն։ Ներկայացված նախագծով 13,000 սուբյեկտի հարկային բեռը ավելանալու է։ Այսինքն, այն արտոնությունը, որը օգտվում էին այդ սուբյեկտները, այդ արտոնությունից չեն օգտվելու։ Թեև մենք արդեն ներկայացրել ենք, որ այն գնահատականները, որը տարբեր մարտիկ հնչեցնում են այդ հարկային բեռի բարձացման չափի վերաբերյալ, գերագնահատված են, որովհետև մենք ունենք տվյալներ ոլորտների, միջինացված տվյալներ, այո, 1 կամ 2 տնտեսվարողի համար կարող է դա բավականին բարձանալ, բայց ընդհանուր առմամբ դա բարձանալու է այնքան, ինչքան մենք ասել ենք։ Հաջորդ հարցի համար Սերգեյ Բագրատյան, ամեցեք։ Շնորհակալություն։ Պարոնանսյան, շնորհակալություն ձեզ համար, մանրամասների համար։ Փոփոխությունները, որոնք կատարվում են, խիստ իրատեսական եմ համարում, ճիշտ են փոփոխությունները։ Այդ ցանկանայի մակրոտնտեսական իմաստով հասկանանք հետևյալ հարցը։